Yezdi azgi otur araşnort, Şeyh Bro Hasanyan. Baron Hasanyan, tümek nor araşnort. İnç akın kalikler, inç planlar ünek, inç basalikler ünek. Nah, yes uzun hem ne çoğu bütün bir payastır, menot teknatsuyin. Da Aziz Tamayani torne, bora unni harust barçakuyin. Գիտելիքներ եւ վերջի 15 տարին ինքը եղել է Ազիզ Թամոյանի աշակերտը եւ միասին աշխատել են այս ոլորտում Եզդի ազգին ներկայացնել ամբողջությամբ համայն աշխարհին եւ հայոց ժողովրդին եւ մենք մեծ հույս ունենք որ Խդր Հաջոյանը շարունակի այն ծառայությունը եւ այն ճանապարհով կգնա, որը հարիր է Եզդի ժողովրդին եւ առավել եւս հայ Եզդի ժողովրդների բարեկամությանը։ Պդր Հաջոյանը լինելով Թամոյանի ընտանիքի անդամ, նա մեծ ուղի է անցել եւ ճիշտ ընտրություն կկատարի իր ազգը ներկայացնելու համաշխարհային քաղաքական եւ պատմական դաշտում։ Եվ ես որպես հոգեվորական եւ որպես շեխ կլինեմ նրա կողքին, այնպես ինչպես եղել եմ Երջանկա հիշատակ Ազիզ Թամոյանի կողքին, եւ հանուն մեր երկու ազգերի հայոց ժողովուրդների բարեկամությանը կնվիրենք այնպես, ինչպես Թամոյանն է դա մեզ սովորեցել։ Ուրիշ տեխնացուներ չկան, ինչո՞վ է պայմանավորված, չեն ուզում հետը մրցել, թե մրցակցությունից դուրս է։ Ուրիշ տեխնացու չլինելը ապացույցն է դրան, որ Եզդի ազգը լիովին վստահեցնում է իր ճակատագիրը, իր ժողովրդի ապագան այն երիտասարդին, որը անցել է այդ ուղին եւ ունի բավարար բարձագույն գիտելիքներ։ Շատ երիտասարդ չի, ինչ եք մտածում։ Շատ երիտասարդ լինելը չի նշանակում, որ նա գիտելիքները նրա չեն բավարարում։ Եվ այսօր երիտասարդները եւ ճիշտ ժամանակն է, եւ թե Եզդի ազգը, եւ թե հայ ժողովուրդը տեղտա երիտասարդներին, այսինքն այն երիտասարդները, որը կարող են այս ծանրը լույսը քաշել միջև վերջ։ Ինչով է պայմանավորված, որ Եզդիների համար այս պատմական օրը միակ Եզդի պատգամավորը ներկա չէ, նկատում եմ Ռուստամ Բաքոյանը։ Ռուստամ Բաքոյանը այսօր գտնվում է արտագնա աշխատանքի, այսինքն գտնվում է Իրաքի Հանրապետությունում, նա մեծ աշխատանք ունի այնտեղ կատարելու, Սինջարում այս վերջերը կատարվում են քաղաքական տեղաշարժեր եւ կատարվում են ուղղակավորության արարողություններ, Հայաստանից պետք է լինի Եզդի ազգի ներկայացուցիչ այդտեղ։ Ինչ չարեց Ազիզ Թամոյանը, որ պետք է անի Խդր Հաջոյանը։ Այն ինչ որ պետք էր Ազիզ Թամոյանը արեց, Եզդի ժողովրդի կրոնը, հավատքը, ազգը ներկայացնելու հանրությանը եւ չարեց այն ինչ որ այսօր բնությունը պետք է թելադրի մեզ։ Եվ այսօր աշխարհում կատարվում է գլոբալ քաղաքական տեղաշարժումներ, եւ Հաջոյանը որպես ժամանակակից երիտասարդ, նա պետք է այդ տեղաշարժումների ժամանակ ներկայացնի Եզդի ազգին, որպեսզի մենք դուրս չմնանք այս քաղաքական շարժումներից։ Շնորհակալ եմ։